Շարունակում ենք մեր գործունեությունը տարբեր հետարքիր կայքերում եւ ձեզ եմ այսօր ներկայացնում նոր հետարքիր կայքը sell.ddfl.com կայքը։ Ցույց տարօրինակ անուններով կայք են, բայց ամենակարևորը որ 90% համանակարությամբ մենք պլյուս ենք դուրս գալիս ու դե բնականաբար լինում են դեպքեր, որ չենք հասցնում աշխատել, բայց այնքան շատ են պլյուսները, որ տենց այդ մինուսները փակում են։ Ժող, ով չի գրանցվել մեր, ով չի միացել, այլ ճիշտ մեր Telegram-յան ալիքին, անպայման միացեք, որպեսզի բաշխտեք նորությունները կապված նոր հետարքիր կայքերի հետ եւ ընդհանուր կայքերի հետ, որոնց մասին ես խոսել եմ թե YouTube-յան ալիքում եւ թե Telegram-ում։ Տեղադրել եմ նորություններ, պոստեր, ամեն ինչ կա, ամեն օր մենք տեղադրում ենք, ամեն օր մենք տեղադրում ենք նոր բաներ, անպայման նայեք ու աշխատեք, հա, տարբեր, իրոք տարբեր տեսակի մեթոդներ, աշխատանքներ ենք տրամադրում, ով ցանկանում է կարա մտնի, հետարքրվի եւ աշխատի։ Ուրեմն, ով բաժանորդագրված չի մեր ալիքին, անպայման բաժանորդագրվեք, համարյա թե հասնում ենք 5000 բաժանորդ եւ դրա հետ մեկտեղ ես երիտե թե մրցույթ կկազմակերպեմ, ու եկեք հիմա անցնենք կայքին, ուրեմն գրանցվել է, գրանցվումը շատ հեշտ է, ստեղ գրում եք ձեր մայլը, որոշում եք պարոլ, առանձին պին կոդ, որը ձեզ պետք է գա գումարը կանխկացնելու համար, և սխում եք սիգնապ։ Դրանից հետո ուղղակի գրում ենք մեր լոգին պարոլը, որը նշել ենք ռեգիստրացիայի ժամանակ, և մուտք ենք գործում կայք, սեղմելով սիգնին։ Так, մուտք գործելուց հետո բացվում է սենց ինֆորմացիա, կապված կայքի հետ, ձեր ռեգիստրացիայի լինքն է, որով կարող եք մարդ հրավիրել եւ վաստակել ել ավելի շատ։ Պլյուս Telegram-յան գրուպա կա, կարող եք միանալ, կստաց եկեք տեսնենք քանի հոգի մարդ կա այս պայդրությամբ գրուպայում, ինչ շատ հետարքիր է, ես անձամ չեմ նայել, խնդրեմ 2800 հոգի արդեն մարդ կա։ Եվ այսինքն կարող ենք տեսնել VIP 1 օրինակի համար, ստեղ մենք գնում ենք VIP ռովեններ, ու դրանք մեզ բերում են գումար ամեն օր, օրինակ առաջի վիպուրովենը արժի $10 և բերում է օրական $2.8 գումար ամեն օր, ընդհանրապես մեկ գործողության համար մենք ստանում ենք $2.8 գումար։ Եվ այդպես շարունակ, այսպիսի կայքերում ես առաջարկում եմ ներդրում կատարեք առաջի իսկ օրը, հետո արդեն ուշ կլինի և ռիսկերը ավելի շատ կլինեն բնականաբար, դա պետք է հաշվի առնենք, և ինչքան հնարավոր է ես շուտ եմ տեղադրում տեսանյութեր ստարտից հետո, կայքը բացվեց, ես միանգամից մտնում եմ և տեղադրում եմ ինֆորմացիա մեր YouTube-յան ալիքում, և նաև կարող եք մարդիկ հրավիրել և աշխատել էլ ավելի շատ։ Պլյուս կա ռուլետկա, ժող կարող եք վրացնել ամեն $10, երբ որ ձեր հրավիրած մարդիկ ներդրում են կատարում, դուք ստանում եք հնարավորություն պտտասնելու անիվը և ստանալ գումար կանխեկացման վրա միանգամից։ Ուրեմն, ինչպես գումար ներդրում կատարել։ Սեղմ ենք դեպոզիտ բաժին, մեր մոտ բացվում է դեպոզիտ բաժինը, ես անձամբ աշխատում եմ Binance-ով, AusetPay-ով, 1-1 Pair-ով եմ կատարում ներդրումներ, եթե պետք է լինում, հա, և աշխատում եմ գումար։ Так, մեզ տեղ տալիս է դրամապանակ, USDT TRK20 համակարգով մենք պետք է ներդրում կատարենք և փոխանցենք գումարը այս հաշվամարի վրա։ Այս հաշվամարը ուղղակի կոփի ենք անում, մտնում ենք օրինակ Binance, գումարը փոխանցում ենք, գումարը փոխանցելուց հետո 1-ից 3 րոպե սպասում ենք և սեղմում ենք recharge complete, հաստատելով մեր փոխանցումը։ Փոխանցումը հաստատելուց հետո ձեր գումարները կլինեն ձեր բալանսի վրա, և դրանից հետո ուղղակի սեղմում ենք VIP և գնում ենք օրինակ VIP 1-ը։ Եվ խնդրեմ, $2.8 ես օրական գումար կստանամ, պլյուս տեղ կա VIP 2, VIP 3 և Island և Island։ Հիմա խնդրեմ, VIP 1-ը բաց է, սեղմում ենք VIP 1 և այստեղ ուղղակի սեղմում ենք go to finish, ընդամենը։ Սեղմելուց հետո կարող տեսնել, որ իմ բալանսի վրա եկավ $2.8, սեղմում ենք withdraw և կանխիկացնում ենք այս գումարը, 2.8, ստեղ գրում ենք մեր Binance-ի կամ այն բիրժայի կամ դրամապանակի հաշվեհամարը, որի վրա գումարը մենք պետք է ստանանք, և ներքևի հատվածում գրում ենք մեր PIN կոդը, որը նշել ենք ռեգիստրացիայի ժամանակ, սխում ենք confirm և վերջ, գումարը գնաց, մոտավորապես 2 րոպե է պահանջվում, որպեսզի գումարը հասնի մեր բալանսի վրա, պլյուս ամեն ինչ կարող եք հետևել Finance Records բաժնում, խնդրեմ $2.8 և
նաև թիմ բաժնում դու կարող եք վերցնել ձեր ռեֆերալի լինքը պլյուս invite կոդը, որը մարդիկ գրելով ռեգիստրացիայի ժամանակ կընկնեն ձեր թիմ և իհարկե, երբ որ իրանք ներդրում կատարեն, դու կստանաք ձեր հավելյալ տոկոսները։ Այդ ամեն ինչը կարող եք ստեղ օրինակ դետալի սեղմել և տեսնել օրինակ ձեր թիմ քանի հոգի կա, պլյուս ծեղպաձեռքա կա, որ կարաք կապնվեք հա իրանց հետ Telegram-ում և հարցեր ուղեք կապված ռեֆերալնի բոնուսների հետ։ Որովհետև այնտեղ կա ինչ-որ սանդղակներ, այդ սանդղակներին համապատասխան, եթե օրինակ 10 հոգի հրավիրեք, 10 ակտիվ մարդ, դուք կստանաք հավելյալ տոկոսներ և այդպես շարունակ։ Պլյուս կայք ունի հավելված Play Market-ում և iPhone-ների համար նաև iOS-ով, կարող եք քաշել և ընդհանուր մուտքը գործել հեռախոսով։ Հիմա եկեք տեսնենք գումարը եկավ թե ոչ, վերջի ստացումս եղել է $2, հիմա ուղղակի բացենք և տեսնենք գումարը եկել է թե ոչ։ Так, հիմա մի հատ ապնավից ենք տալի ու սպասում ենք։ Ընդհանուր, էլ եմ ասում, տևում է մոտարապես 2 րոպե։ Խնդրեմ, $2.8 գումարը եկել է, ամեն ինչ շատ լավ է, ճիշտ է և այս պայդրությամբ նոր կայքը, Sell DDFL կայքը վճարում է։ Այսքանով վերջացնենք, նաև հիշեցնեմ խարարկությունների մասին, վերջի 3 տեսանյութում կստացի մենք խարարկություն չենք արել, հիմա իրար հետ կանենք 23 մասնակից, չգիտեմ խի կանալ 77-ը գրել է 7-8 հատ կոմենտ, բայց չի հաշվում ժող, մի անգամ գրեք խնդրում կոմենտ կամ 2 անգամ մաքսիմ, եթե հարցեր ունեք կապված կայքերի հետ, խնդրեմ Սուրենը հաղթեց, ով հաղթումը կապնվում է ինձ հետ մոտակա 24 ժամվա ընթացքում, ես եվ որ ձեր հետ կապնվեմ, սյորավնոտ ավլում եմ, ամենակարևորը, որ դուք կապնվեք ինձ հետ մոտակա 24 ժամվա ընթացքում։ Շնորհավորում ենք Սուրենին, հաջորդ մարդը, հիմա որոշենք ով է հաղթել, տակ, 11 մեկնաբանություն, Վիպրոս Լուչայնի կոմենտարի, կանալ 77 չի մասնակցում ցավոք սրտի, որովհետև 4 անգամ գրել է, Մարսպետ Հակոբյան, էլի շնորհավորում ենք, Մարսպետը չգիտեմ որի օր անգամ արդեն հաղթել, հակստաց ինձ գրելլա չեմ պատասխանել, որովհետև իրոք չի հասցնում, բայց այսօր անպայման կպատասխանեմ։ Եվ վերջին տեսանյութի հաղթողին որոշենք, 9 մեկնաբանություն, նորից խնդրեմ կանալ 77-ը գրելա, Սուրեն նորից, շնորհավորում ենք, չեմ կարող ժող ինչ-որ բան անել, ավտոմատ կերպով ամեն ինչ կատարվում, ինձ ծանոթ մարդիկ չեն, դա իմացեք ամենակարևորը, և մասնակցեք, որտև իրոք շատ տարբեր մարդիկ են հաղթում, կարող եք այդ ամեն ինչը տեսնել նախորդ տեսանյութերից, նաև այս տեսանյութում տեղադրեք մեկնաբանություն, եթե հարցեր կան ավելի լավ, դրեք լայք, միացեք մեր YouTube-յան և Telegram-յան ալիքներին, որպիսի բաշտոյեք նորությունները, նաև միացեք կայքին և էլ եմ ասում, որ առանց ռիսկերի ավելի շատ չեք կարա աշխատեք, քան ռիսկային կայքերում, այսքան ներդրումներով ավելի շատ կարելի աշխատել, քան առանց ներդրումների, եթե իհարկե չունեք սենց կոնկրետ մեթոդներ աշխատելու համար։ Վսյո, լավ մնացեք, մինչ մյուս վիդյոն։